կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ձեր հարևան գագոն թող վճարի եւ այլն։ Հիմա օրինակ ես չունեմ հարևան գագոն։ Ստեցան ո՞ն է սա ելքը, հատկապես որ 22-ից արդեն հունվարի 22-ից նոր սահմանափակում ուժի մեջ մտնում հասարակական վայրերում։ Ես ուզում եմ շատ հստակ արձանագրել, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ՊՇՌ տեստերի վերաբերյալ Սահմանադրական դատարանի որոշումը երկու հանգամանք շատ հստակ ֆիքսել է։ Առաջինը, որ իր հաշվին թեստի վճար կատարելու պարտականությունը հակասահմանադրական է։ Սա սևը սպիտակին գրված է եւ այստեղ նույնիսկ իրավական կրթություն էլ պետք չէ։ Այնքան պարզ է դա գրված։ Երկրորդը, այդտեղ թույլ տվեք երկրորդ արձանագրումը կատարենք։ Սահմանադրական դատարանի որոշման մեջ ոչ մի հիշատակում չկա բարերարի մասին, ոչ մի հիշատակում չկա հարևանի մասին, ոչ մի հիշատակում չկա բարեկամի մասին, կա հիշատակում պետության մասին։ Մասնավորապես ՍԴ որոշման մեջ բառացի գրված է, որ պետությունը պետք է միջոցներ ձեռնարկի սոցիալական համերաշխության օրակարգով։ Եւ այդ միտքը ասում է այն կոնտեքստում, որը բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձը 68,000 դրամ է։ ՊՇՌ տեստերի ծախսերը, սա իդեպ ՍԴ որոշումից բառացի եմ մեջ բերում, 15,000-ից մինչև 40,000 դրամ կարող են լինել։ Եվ հենց այդ դրա կոնտեքստում պետությունը պետք է միջոցներ ձեռնարկի սոցիալական ամերաշխության օրակարգով։ Եթե այս իշխանությունները այս պարզ ճշմարտությունը չեն ուզում ընկալել, չեն ցանկանում ընկալել, դրա հետևանքները իրենք կրելու են այս կամ այլ ձևով, որովհետև մարդկանց վրա հակասահմանադրական պարտականություն դնելը ինքնին եւս հետևանք պետք է առաջացնի։ Այլ հարց է, որ մեր հայրենակիցները պետք է տեսնեն, որ այս իշխանությունները տեսնում են, որ իրենց գործողությունը հակասահմանադրական է ճանաչում, իրենք դրանով հպարտանում են։ Այսինքն միանշանակ պետությունը պիտի փոխհատուցի։ Այստեղ հարցը այդ միանշանակ կամ ոչ միանշանակի վերաբերյալ ես ազնվորեն եմ ասում։ Սահմանադրական դատարանը դրա լուծում տվողը չէ, որտեղ սահմանադրական դատարանը չի կարող վերածվել գործադիր իշխանության, բայց ՍԴ-ն կարող է հուշում տալ, ուղենիշ տալ։ Այդ ուղենիշն է տվել է։ Այսինքն մեջ էլ ինչի համար է վերլուծում, որ նվազագույն ամսական աշխատավարձը ցածր է, ՊՇՌ տեստերի գները բարձր են, այդ ինչի համար է անում։ Առողջապահության նախարարի կամ այս իշխանությունների ընկալմամբ դա արվում է նրա համար, որ մարդիկ բարերարների գտնեն, հարևանների կամ բարեկամների։ Կներեք, սա այստեղ կներեք, որովհետև եթե կառավարությունը կամ կառավարության անդամները իրենց կարգավիճակը, իրենց առաքելությունը եւ պարտականությունները չեն ուզում ընկալել, մի հետարքիր բան կա, չէ, բժշկության մեջ։ Ասում են, եթե հիվանդը չի ուզում ապրել, բժշկությունը այդտեղ անզոր է։ Եթե իշխանությունները չեն ուզում առերեսվել իրավունքների եւ պարտականությունների հետ, սահմանադրություն, սահմանադրական դատարան անզոր է։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա, որ ամենազորեղը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է լինեն։ Մենք այս հարցը քաղաքացիները շարունակում են վճարել, դուք նրանց ինչ գործ։ Ես նրանց խորհուրդ կտամ, որ գործատուների հետ համատեղ դնեն այս հարցը կառավարության առջև։ Գործատուները կարող են ասել, ունենք պարտականություն ձեզանից տես ստանալու, բայց ՍԴ-ն ասել է, որ ձեր հաշվին վճարման պարտականությունը հակասահմանադրական է։ ՍԴ-ն ոչինչ չի ասել գործատուի մասին։ Կներեք, սահմանադրական դատարանը որևէ բառ անգամ գործատուի մասին, գործատուի վրա նման պարտականություն դնելու մասին չի դրել, բայց պետության վրա դրել է։ Եվ այստեղ մի բան էլ կարող եմ ասել, ռեպրեսիաներից, կարելի ասել վարչական միջամտություններից թող ոչ մի աշխատող եւ գործատու չվախենա։ Բիզնեսի կորցնելու խնդիր չի առաջանալու։ Առաջանալու է մի հերթական իդեպ հարկատուներ են եւ մենք հարկատուների առջեւ բոլորս հաշվետու պետք է լինենք, որովհետեւ ի վերջո պետական ծառայողներ ենք, թե падգաոները, բայց առավելապես նախարարն էլ։ Եվ այստեղ ինչն եմ ուզում ընդգծել, ինչ միջամտություն կարող են անել։ Վարչական ակտ կան գրեն գործատուի վրա։ Գործատուն այդ վարչական ակտը կարողանալու է շատ հանգիստ ձևով բողոքարկի վարչական դատարան, հիմքն էլ դնի սահմանադրական դատարանի որոշումը։ Ճիշտ հասկացեք, եթե իշխանությունը լինում է մարդու իրավունքների կողքը կանգնած, իրավունքը հարգող,
սահմանադրությունը հարգող նման իրավիճակ չի առաջանում։ ՍԴ որոշումից հետո անմիջապես ներողություն են խնդրում։ Իդեպ սա շատ մարդկային եմ ասում։ Այո, հենց ներողություն են խնդրում։ Դրանից հետո ասում են, եթե թույլ կտաք փոխհատուցումների հետ կապված բեռը մեր վրա չլինի, այսինքն նախորդ կատարված այդ սաղ ծախսերի, բայց նորը կսկսենք փոխհատուցել։ Եվ այդտեղ առաջանում է սոցիալական համերաշխություն։ Այս իշխանությունները հերիք չի, ներողություն չեն խնդրել։ Որևէ փոխհատուցում նախորդ կատարված ծախսերի չեն կատարել եւ հիմա էլ չեն կատարում, մի հատ էլ հարցը անլրջացնում են այն պայմաններում, երբ Հայաստանում սոցիալ-տնտեսական լրջագույն խնդիրներ կան։ Պետք է իրականում, չգիտեմ, ինչ կարողություն ունենալ, որ նման կերպ այս հարցը անլրջացնեն։ Երբ խոսքը իրական մարդկանց կյանքի մասին է։ Սահմանափակումները ըստ էության ասում են, որ դրանք դառնալու են ոնց որ չգրված, այսինքն չգործող հերթական օրենքներ։ Եվ տնտեսվարողների վրա ավելի շատ ինչ ազդեցություն է կատարվելու, քանի որ հիմնական թիրախը տնտեսվարողներն են, նրանց գրպանին է։ Ես մի հետարքիր բան ձեզ ասեմ, միջազգային փորձում հիմա դիսկուրս է սկսվել եւ նույնիսկ արդեն դեպքեր կան կարծես որ սկսվում է դա իրացվել, որ պատվաստումները հավելյալ խթանելու համար նույնիսկ մարդկանց փոխհատուցում են տրամադրում։ Տեսեք, պատվաստումները, ես ինքս պատվաստված մարդ եմ։ Հեսա կմանրամասնեմ։ Ես ինքս պատվաստվել եմ։ Ազնվորեն կասեմ ձեզ, համարում եմ, որ դա ճիշտ որոշումն է։ Դա նաև քննարկել եմ բժիշկների հետ եւ այդ կարծիքին եկել եմ։ Ընտանիքիս անդամները եւս։ Գրեթե բոլորը իմ ընտանիքի անդամներից, այդ թվում ես, երբ պատվաստվել եմ, որոշակի դժվարություն լինում է։ Կարծես նորից կորոնավիրուսային համավարակով վարակվում ես, բայց դա տևում է կարճ, 1-2 օր։ Մեկ այլ մարդու մոտ կարող է տևել 3-ից 4 օր, այսինքն օբյեկտիվ դժվարություն առաջացնի։ Միջազգային փորձում իմ այդ դիսկուրսը գնում է այն տրամաբանությամբ, որ առաջինը խթանենք, որ մարդիկ պատվաստվեն, մի քիչ իրենց շահագրգռենք այդ իմաստով։ Այսինքն շահագրգռելն էլ ինչ ձև է արվում, փոխհատուցում տրամադրելով։ Փոխհատուցում, որը կարելի ասել կծածկի առողջական հնարավոր դժվարությունների ծախսերը, որտեղ եկեք պարզ ասեմ։ Հիմա ենթադրենք մարդը պատվաստում է եւ ջերմությունը բարձրանում է։ Ինչ պետք է անի։ Պետք է ջերմ իջեցնող խմի, չէ՞։ Ջերմ իջեցնողը ինչպես պետք է ձեռք բերի, դա դեղ է։ Գումար պետք է, չէ՞, ծախսի դրա համար։ Պետությունը ամբողջ այս ցիկլը ապահովում է։ Հիմա ենթադրենք առաջին գործողություններից մեկը, որ այս իշխանությունները կարող էին անել, եթե լուրջ վերաբերվեին այս հարցին, լուրջ վերաբերվեին, կարող էր դա լինել, որպես խթանիչ։ Իսկ իրենք էլի նույն տրամաբանությամբ են գնում մարդկանց։ Պարոն Վարդևանյան, հայտնի չէ, որևէ մեկն իվեր Ես նույն ստիպված նույն պատասխանը կտամ, որ այդպես էլ լուրջ չեն վերաբերվում այս իրավիճակին, դրա համար էլ ունենք այն պատկերը, որ ունենք։ Հաստատի, հորդորեցիք, կոչ արեցիք եւ ուղղորդեցիք մարդկանց նոր շարժում սկսել։ Ես ճիշտ եմ ընկալում։ Գործարարներին, գործատուներին, մասնավոր եւ պետական սեկտորի միգուցե, որպես իրենք սկսեն իրենց իրավունքներին տեր կանգնել եւ 3 միլիոն օրինակ անհարկի չտուգանվեն աշխատողի իր իրավունքը հասկանալու եւ ճանաչելու համար։ Հիմա այս պարագայում դուք կարող եք երաշխավորել, որ օրինակ փաստաբանական ծառայությունների կարիք որ լինի իրավաբանական, որտեղ այս մարդկանց հնարավոր է ռեպրեսիաների ենթարկեն, պարզապես զբաղեցնեն քրգործել հարուցելով։ Դուք պատրաստ եք աջակցել այդ գործատուներին, այդ անձանց, ովքեր օրինակ դուրս կգան եւ կփորձեն իրենց իրավունքներին տեր կանգնել։ Ես կարող եմ հետեւյալը ասել։ Իրավունքի ոլորտում Տիկին Բադոյան դուք էլ բազմաթիվ իրավական հարցեր լուսաբանած եւ լուսաբանող լրագրող եք։ Չի լինում առանց պայքարի։ Առանց պայքարի չի լինում։ Այսպես ձևակերպեմ, եթե մենք ապրեինք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ապա վստահեցնում եմ ձեզ, այս դատական ակտից հետո, այսպիսի որոշումից հետո չէր լինի շարժում, որովհետեւ դրա կարիքը չէր լինելու, իշխանությունը adekvat արձագանք էր տալու։ Թույլ չէր տա պետությունը, որ նման շարժում ձևավորվեր։ Այս դեպքում մենք գործում ենք լրիվ այլ իրավիճակի, սա ժողովրդավարական հասարակություն չի, արգելիներս։ Մենք ի վերջո այնպիսի իրավիճակում ենք, որ ոչ իրավունք կա, ոչ օրենք կա, ոչ է սահմանադրական դատանի որոշման նկատմամբ տարական հարգանք կա։ Այս իշխանությունները մի հավաքական կերպարն էլ բնութագրեմ։ Այս իշխանությունները համարում են, որ իրենք սահմանադրական դատարանում օրինակ հաղթանակներ են տանում։ Հաղթանակ ընդդեմ ում? Ժողովրդի։ Լուրջ դուք ժողովրդին հաղթող իշխանություններ եք, երբ դուք եք ժողովրդին ծառայողները եւ պարտավոր եք ծառայել։ Այս ընկալման համար, այո, շատ կարեւոր կլինի մի քանի գործերով իրավական process-ների իրացումը, շատ կարեւոր կլինի։ Եվ ես վստահ եմ, որ մենք ունենք թե արհեստավարժ փաստաբաններ, թե իրավապաշտպան կազմակերպություններ, որոնք հենց նույն այս իրավիճակից, կարելի ասել, ճեղքում մտցնելու համար, բեկում մտցնելու համար ստրատեգիկ նման դատավարություն կարող են անել։ Հասարակական
տրանսպորտում եթե վերահսկողություն ի վերջը չկա, հասարակական օբյեկտներում վերահսկողությունը եթե անգամ ինչ։ Ես եկեք միայն ուրիշ կողմից մոտենամ։ Վստահեցնում եմ, որ ես ինքս ուսումնասիրում եմ միշտ էլ կորոնավիրուսային համավարակի այդ բռնկումների շրջանները, դրանք առավելապես պայմանավորված լինում են կրթական հաստատությունների գործունեության հետ։ Կրթական հաստատությունների երեխաները ակտիվ փոխանցում են ընկերների, հարազատների, բարեկամների եւ այլն։ Դուք մի օր լսել եք, որ այս իշխանությունները այդ հարցով մի կոնկրետ տրամաբանական գործողություն իրականացնեն։ Չեք տեսել ուղղակի։ Այսինքն ես ավելի շատ այստեղ տեսնում եմ ձևականություն, տեսնում եմ պայքարի իմիտացիա, որը հաճախ նաև այլ հարցերում էլ ենք տեսնում։ Եվ կորոնավիրուսային համավարակը ցավոք սրտի բացառություն չէ այս իրավիճակում։ Նորից եմ սա ուզում ասել, միջազգային փորձում, օրինակ սկանդինավյան երկրներում, որևէ քաղաքական պաշտոնյա չի խոսել կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարի մասին։ Իրենց նախարարները, փոխնախարարները չեն խոսել դրա մասին, խոսել են բժիշկ մասնագետները, հեղինակություն վայելող անձինք։ Այս իշխանությունները որդեգրեցին դրա ճիշտ հակառակ մոդելը։ Հերիք չի իրենք սկսեցին խոսել եւ իրենք էլ անլրջացրեցին ամբողջ process-ը։ Սկզբից էլ ասելով, որ կորոնավիրուսը դա սովորական մի գրիպ է, դրանից հետո եկել են բոլորիդ վարակեմ, կորոնավիրուսում դրան շունն է, այսպիսի արտահայտություններով իրենք անլրջացրեցին եւ մենք մինչ օրս պայքարում ենք այդ անլրջացնելու հետևանքների դեմ։ Երբ կարող ենք ունենալ կիրառական շատ կոնկրետ գործողություններ, դրանցից մի քանիսն էլ ես ինքս թվարկեցի։ Նոր սահմանափակումները հիմնավորված են 3 ընդդեմ այդ սահմանափակումների բողոքի ակցիային եւ իրավաբանները, բժիշկները նշում էին, որ այս նոր սահմանափակումները հիմնավորված չեն եւ օրինաչափ չեն, օրենքով չեն։ Ես միանշանակ կիսում եմ այդ գնահատականը, ես նույնիսկ այստեղ կավելացնեի հիմնավորումների տեսանկյունից տրամաբանության բացակայություն։ Որտեւ նորից եմ ասում, եթե դու օրինակ կրթական հաստատություններում չես կարողանում այդ հարցը կարգավորել, հանրային սննդի օբյեկտները ինչ նշանակություն ունեն։ Հանրային սննդի օբյեկտները հələ ի տարբերություն կրթական հաստատությունների կարող ես այնպես կառուցել, որ մարդիկ նույնիսկ իրարից սոցիալական հեռավորություն ունենան։ Ինչի մասին է Աշոտինասյանի գործով դատախազությունը ձեզ արձագանքել էր օրեր առաջ, այդ Շատ լավ հարց արձագանքը եք տալիս։ բավարարում էր թե ոչ, եւ մինչ այս պահ նշանակում է գտնվել կալանքի տակ եւ կոնկրետ հիմնավորում հաստաբաններն ասում էին, որ այդպես էլ դատանագրավոր չէր տրամադրել։ Հիմա այս մասով ինչ իրավիճակ է։ Ես շնորհակալ եմ, որ այդպիսի հարց տվեցիք, որտեղ ես այդ հարմար հնարավորությունն եմ ուզում գտնել արձագանքելու դատախազության հայտարարությանը։ Եկեք շատ մարդկային ասեմ, ինչ ասեց դատախազությունը։ Իմ հարցադրումը հետևյալն էր. նման պրիմիտիվ հոդվածով, պրիմիտիվ իր սանկցիայի իմաստով, որտեղ մինչև 3 տարի ազատազրկում կարող է լինել ամենախիստ սցենարով, ամենախիստ։ Ասում եմ, առհասարակ վերջին 4-5 տարին մարդիկ այդ հոդվածով կալանավորվել են, հոդվածն էլ ի դեպ զենքի վերաբերյալ հոդվածն, այսինքն զենք պահելը եւ այլն։ Հիմա տեսեք ինչ է ասում դատախազությունը։ Ասում է, այս վերջին 4-5 տարվա մեջ 10-ից 15 հոգի կալանավորված է եղել։ Դուք պատկերացնում եք, սա ինձ իմ ասածին հաստատումն է։ Դուք պատկերացնում եք, քանի քրեական գործեր են հարուցվել այս ժամանակահատվածում 235 հոդվածով։ Միայն հետ պատերազմյան շրջանը բավարար է դրա համար։ Խոսքը գնում է հարյուրավոր քրեական գործերի մասին։ Մեղադրակը կարճվել է այստեղ։ Իհարկե, ու դուք պատկերացրեք, ստացվում է Աշոտ Մինասյանը այս հայտարարության արդյունքում դասական իմաստով քաղաքական հետապնդման զոհ է։ Դասական իմաստով, որտեղ ստացվում է հարյուրավոր, եթե ոչ հազարավոր մարդիկ չեն էլ կալանավորվում այս հոդվածով, բայց Աշոտ Մինասյանը կալանավորվում է հիշեցման կարգով։ Վերջերս մենք քննարկում ունեցանք մարդու իրավունքներ, որևէ նշանակություն չունի, որևէ նշանակություն չունի եւ դատախազությունը շատ լավ գիտի։ Զենքը լինի մի հատ, թե լինի 10 հատ, 0 նշանակություն ունի այդ հոդվածի իմաստով։ Այստեղ մի հետաքրքիր բան ասեմ, վերջերս քննարկում կար նշանակություն չունի։ Սիրելի գործընկերներ, դա նշանակություն չունի, այստեղ հարցը իրավական է։ Դատախազությունը փորձում է այսպես ինչ-որ էմոցիա փոխանցել, բայց կներեք, ավելի մեծ էմոցիա առաջացնող հանգամանքը, քան 3 արցախյան պատերազմներին մասնակցած դատախազներին պաշտպանած Աշոտ Մինասյանին կալանավորած պահելը, այն էլ ապօրինի դրանից ավելի մեծ էմոցիա առաջացնող հանգամանք չկա։ Բացարձակապես, իհարկե, դատական նիստի ընթացքում էր նաև ապացուցվել, որին նաև ես էի մասնակցում, բայց մի հատ եկեք թույլ տվեք մի բան էլի ասեմ։
օրինակ սահմանափակում Աշոտ Թույլ տվեք մի հատ էս հանգամանքը պարզաբանեմ նաև։ Վստահ եմ դուք հետևում եք այն քննարկմանը, որը ունեցանք վերջերս մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովում։ Դուք հիշում եք, երբ ես խոսում էի կալանավորման ֆետիշացման մասին եւ վիճակագրական տվյալներն էլ էի ներկայացնում, որ 80%-ից ավելին կալանավորման միջնորդությունների սկսվել են բավարարվել։ 2021 թվականի տվյալն եմ ասում։ Այդ ժամանակ նաև դատախազության ներկայացուցիչը արձագանքելով ասաց, որ իրենք նախագիծ էին բերել, որտեղ առաջարկում էին, որ մինչև 5 տարի ազատազրկում նախատեսող, այս դեպքում 3 տարի է, Աշոտ Մինասյանի, մինչև 5 տարի ազատազրկում նախատեսող հոդվածների դեպքում քրեական օրենսգրքի առհասարակ կալանավորումը կիրառվի մենակ այն դեպքերում, երբ մարդուն, այսինքն կարելի ասել, հայտնաբերել են այն երբ ինքը թաքնվում էր, կամ ինքը փախնում էր, կամ նոր հանցանք էր կատարում։ Հիմա դուք գիտեք, չէ՞ որ Աշոտ Մինասյանը տարուց ավել եղել է ազատության մեջ, ավելի ծանր մեղադրանքով, քան հիմա է։ Բայց այդ ժամանակ եղել է ազատության մեջ, բայց նա եղել է ազատության մեջ եւ որևէ կերպ ոչ խոչընդոտել է, ոչ թաքնվել է, նույնիսկ ծիծաղելի է ասել Աշոտ Երկաթը պետք է ումից թաքնվեր, կամ ում պետք է խոչընդոտել։ գործով ինչ ներողություն եմ խնդրում, այդ գործով պետք է լինի փաստորեն մեղադրանքներ կային եւ Վահրամ Բաղդասարյանի եւ Արտուր Վանեցյանի եւ Աշոտ Երկաթի, նաեւ Աշոտ Ավագյանին, գեղանկարիչ, որը իդեպ նաեւ գեղանկարիչ Աշոտ Ավագյանը ըստ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության, դատախազության եւ հիշում եք ինչքան շատ էին խոսում դրա մասին ազգային ժողովում։ Գեղանկարիչ Աշոտ Ավագյանը այդ սպանության նախապատրաստող խմբի մեջ էր ընդգրկված, այո, բանդայի եւ այդ գործը կարճվեց եւ փաստորեն պարզվեց, որ սին էին այդ բոլոր հայտարարությունները։ Հիմա այստեղ էականը ինչն է, որ Աշոտ Մինասյանի նկատմամբ այդպիսի պրիմիտիվ մեղադրանք է առկա, մինչ օրս Աշոտ Մինասյանը կալանավորված է եւ սպասում ենք դատական նիստին։ Ես ինքս հայտնել եմ, որ մեծ սիրով պատրաստում եմ մասնակցել այդ դատական նիստին, որը կայանա, կարծես թե Սյունիքի մարզում պետք է տեղի ունենա եւ պատրաստ եմ նաեւ ցանկացած այլ դատավարական որոշակի հնարավորություններով իմ օժանդակությունը ցուցաբերել։ Ես կարծում եմ բոլոր դեպքերում օրերի հարց է, որ Աշոտ Մինասյանը պետք է լինի ազատության մեջ։ Եվս մեկ հարց այդ ճնշումների հետ կապված մի հանգամանքներ են մեջ բերում, որ ՎՏՊ-ում վարույթ է հարուցվել այն դատավորի նկատմամբ, ով ժամանակին ստապավամիջոց կալանքը փոխել էր։ Հիմա դուք էլ եք այսպես, այդ տեսակետի կրողը։ Ես ոչ թե այդ տեսակետի կրողն եմ։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածու Գագիկ Ջանգիրյանը, երբ ազգային ժողովում դեռ չէր ընտրվել, կոնկրետ խոսեց այդ գործի մասին, կոնկրետ հիմքերը, այսպես կարելի ասել, փոխանցում կատարեց Արդարադատության նախարարությանը, որից հետո այդ կարգապահական վարույթը հարուցվեց։ Այլ հարց է, որ այնքան անհիմն էր այդ կարգապահական վարույթը, որ նաև կարճվեց։ Իդեպ վարույթն էլ հարուցվել էր, ճիշտ ֆիքսենք, ոչ թե Արմեն Դանիելյանի, ոչ թե Մնացական Մարտիրոսյանի, ոչ թե Արղամանյանի, ոչ թե Գագիկ Պողոսյանի, ոչ թե ենթադրենք մեր նման տաղանդավոր դատավորների նկատմամբ, որոնք իրավունքի, այսպես կարելի ասել, ջաթագովներն են, այլ դատավոր Արման Հովհաննիսյանի, ով դասական իմաստով փաստաբանական համայնքի վստահությունը, հարգանքը եւ կարելի ասել իր գիտելիքների նկատմամբ վստահությունը վայելող անձ է։ Վայելող դատավոր եւ կարծում եմ, որ հենց նման դատավորները պետք է շատ լինեն դատական համակարգում, բայց մյուս կողմից նաեւ առիթից օգտվելով չեմ կարող չասել, որ շատ կարեւոր վերաբերմունքի արձանագրում էր դատական իշխանության կողմից, երբ պարոն Ազարյանը ընտրվեց դատավորների միության նախագահ։ Այդ առումով եւս կարեւորում եմ բոլոր այն դատավորներին, ովքեր կողմ էին քվեարկել։ Արմեն Չարչյանի առողջական վիճակ, գործի առողջական վիճակի վերաբերյալ կարող եմ ասել, որպես այդպեսին դա նորություն չէ, պրոֆեսորի առողջությունը իսկապես քայքայվել է այս ժամանակահատվածում, ես դա մեծ ցավով եմ ասում, դեռևս կարելի ասել չի ապաքինվել կամ ռեաբիլիտացվել այն աստիճանի, որ կարողանա առօրյա աշխատանքային ռեժիմի մեջ լինի, բայց մեծ հույս ունենք, որ առաջիկայում կտեսնենք իրեն նաև ազգային ժողովի աշխատանքներին մասնակցելիս։ Իդեպ պատրաստվում եք իրավական գործընթաց սկսել նրան այսպես ոչ հիմնավոր կերպով սահմանափակելու, սրտի կաթվածի հասցնելու։ Միանշանակ։ Եվ վիճակը Ես վստահ եմ պաշտպան Էրիկ Ալեքսանյանը եւս այդ հարցով հետեւողական է լինելու, նաեւ մեր կողմից էլ հարցի բարձրաձայնումը մշտապես պահվելու է։ Ի վերջո կներեք, բայց այդ կալանավորումները падգամավորների դա երբեք չի կարող ընկալվել թե իշխանական, թե ընդդիմադիր հայացք ունեցող մարդկանց կողմից, որովհետև դա սևը սպիտակով սահմանադրության մեջ գրված նորմ է։ Իդեպ ես ժամանակին կխոսեմ դրա մասին, կարծում եմ առաջիկայում, որ ուսումնասիրել ենք նաև որոշ այլ դեպքեր, երբ պատկերացրեք
նախկին իշխանությունների ժամանակ, երբ նման իրավիճակ է եղել, մարդկանց չեն կալանավորել, ելնելով նրանից, որ պատգամավորի կարգավիճակ ունեն։ Այդպիսի հետարքիր բաներ, հետարքիր է, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպայի Միության մեր գործընկերները այդ հանգամանքին ուշադրություն կդարձնեն, թե ոչ, որովհետև երբ 4-ից 6 ամիս ստացվում է մեր գործընկերները կալանավորված էին, ես մեկ դատապարտող հրապարակային հայտարարություն չլսեցի։ Իհարկե դուք կարող եք ասել, դուք տեսնում եք ինչ է կատարվում, օրինակ Վեդի համայնքում, դրա վերաբերյալ օրինակ Եվրոպայի Միության կամ ԱՄՆ-ի հայտարարություն տեսել եք, կամ ինչ է կատարվում Վանաձորում, տեսել եք, չեք տեսել։ Ես ճիշտն ասած այս ժամանակահատվածի հետ եմ։ Ուզում եմ մի հատ տեսնել, այդ մարդիկ ի վերջո հետևում են Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրավական, կարելի ասել անարխիային մոտեցող երևույթներին։ Այո, հենց Հայաստանում էին նկատի ունեի մինչև 2018 թվական։ Այո, կալանավորումների հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալ